2018 թվականի նոյեմբերից տարածքային զարգացման և հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը Արեգունի սոցիալական զարգացման հասարակական կազմակերպության հետ համագործակցությամբ իրականացնում է էներգաարդյունավետությունը կայուն զարգացման երաշխիք ծրագիրը։ Ծրագրի թիրախային համայնքներից է նաև Լճաշենը։ Էներգաարդյունավետությունը կայուն զարգացման երաշխիք ծրագրի շրջանակներում ապրիլի 5-ին տարածքային զարգացման և հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը համագործակցության հուշագիր ստորագրեց Լճաշենի համայնքապետարանի հետ։ Ծրագրի թիրախային համայնքներն են Գեղարքունիքի մարզի Սևան, Ճամբարակ, Վարդենիկ և Լճաշեն համայնքները։ Թիրախային համայնքներից մեկը նաև Լճաշենն է, որ արդեն համարյա մի տարի սկսել ենք համագործակցություն այս ուղղությամբ։ Գիտեք, արդեն փողոցային լուսավորությունն ենք փոխում էներգախնայող լույսերով ու հանդիսանալով թիմի աշխատակազմ, նաև շատ լավ պատկերացնում ենք, թե ինչքան խնայողություն ենք ունենում մենակ փողոցային լուսավորության վրա։ Հիմա մենք նպատակ ունենք, որ մի քիչ ավելի պաշտոնական հիմքերի վրա դնենք մեր համագործակցությունը համայնքապետարանի հետ և այսօր ստորագրենք հուշագիր էներգաարդյունավետության հետագա ծրագրեր իրականացնելու համայնքում, ինչպես նաև համայնքի բնակիչների իրազեկությունը բարձրացնելու այդ ուղղությամբ։ Երիտասարդական ակումբի հետ Լճաշենի նախաձեռնել ենք քարոզարշավ համայնքում տարբեր միջոցառումներ ենք անելու այս ընթացքում, որ բնակիչներին ևս իրազեկենք, որ էներգաարդյունավետությունը շատ կարևոր բան է և ինքը կարող է լինել համայնքների կայուն զարգացման երաշխիք կարող է հանդիսանալ և ռեսուրսների ավելացման աղմու և ծախսերի նվազեցման։ Սա տարածքային զարգացման և հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպության կողմից Լճաշենի տեղական ինքնակառավարման մարմինների հետ համագործակցությամբ էներգաարդյունավետության բարելավման ուղված առաջին նախաձեռնությունը չէ։ Համատեղ գործունեության արդյունքում Լճաշենի փողոցային լուսավորությունը շուտով իրականացվելու է էներգախնայող լամպերով, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ֆինանսական աջակցությամբ։ Այսօր մենք ծրագրեցինք ուշագիր, հերթական ծրագրի հետ կապված, առաջի ծրագիրը մեր փողոցային լուսավորությունն է, նախատեսվում է LED լամպեր, որ ավելի էներգախնայող են, և կամաց-կամաց մենք պետք է գնանք դրան, և պետք է ժողովրդի մեր բացատրություն ավելի մեծ լինի, թե ինչպես անեն, որ 7-8 ամիս մենք համարյա ջեռուցում ենք անում, բայց փաստորեն չենք կարողանում ճիշտ կազմակերպել։ Ջերմաշչյանի կուրսն ենք ունենում, և դրա համար մեր համագործակցության արդյունքում ես համոզված եմ, որ անպայման աջակցություններ կունենանք։ Ակտիվ մասնակցում են և աստրական կազմակերպության հետ բնակցությունը և ավականը և աշխատակազմը, ինձ թվում է, որ արդյունքները գոյացուցիչ կլինեն։ Էներգաարդյունավետությունը կայուն զարգացման երաշխիք ծրագիրն իրականացվում է Եվրոպական միության ֆինանսական միջոցներով ԱԶԲԱ հիմնադրամի կողմից, կոնսորցիումով իրականացվող Եվրամիությունը քաղաքացիական հասարակությանը էներգախնայողությունը Հայաստանի համայնքներում ծրագրի ենթադրամա շնորհով։ Համեստ Ղուկասյան, Արգան Պողոսյան, Սևանի Էստիվ 1 հեռուստաընկերություն, Գեղամա օր։